Այդ տարբերակով մեր ղեկավարը մեզ իտենց առաջնորդ է, մեր վարչապետ ասելա հարցը լուծելու պահի ճանապարհ փակի, մեկ էլ առաջնորդ ու մեկ վարչապետի ասացի։ Մարդուս դատի տալով է հարցը լուծում, բավեր ձերը հետցանում։ Հունվարից միջև իմա մեզի խապում են, մեզի խապում են, նայ մեն աչքերի մեջ խապում են, նախարարից մտնցրած, վարչապետից մտնցրած, վարչապետը ասում է ես այդտեղ եկել, քիտես բան կլի, Բայան Ադամյան։ Ասենք ես անգամ էլ խաղաց են են։ Չէ, ոչ մի չասը խաղաց են։ Ասպերը, հորը մեր ձերնի ստանում են, իմ էր է խույն փորանողը տանում են։ Ես քո դեմ ոչ մի բան չունեմ, մեր ավարի, մեր քաշանակությունը, մեր Thank you.